Միմինո ֆիլմի սիրելի հերոսներն արդեն մեկ տարի են օշունջ ու դրամատրություն են հաղորդում Դիլիջանի հրապարակին։ Քաղաքացիողներն առաջին հերթին կանգնում են հուշախբյուրի մոտ, լուսանկարվում ֆիլմի կերպարների հետ եւ խմում այն ջրից, որն այնքան բարձր էր գնահատում Մհեր Մկրտչյանը։ Վալիկ ջան, у нас Дилижане в кухне открываешь простой кран, вода течёт. Второе место занимает Миля. А первое в Ереване, да? Սան-Ֆրանցիսկո։ Եթե դրախտում կան անտառներ, լեռներ եւ հանքային ջրեր, ուրեմն Դիլիջանը նման է դրախտին։ Դիլիջան այցելած հյուրերից մեկի բնորոշումն է սա։ Մշտապես գրողների ու նկարիչների ներշնչանքի աղբյուր հանդիսացող այս քաղաքում հոգևոր կյանքը կանգ առավ 1937 թվականից հետո։ Տարիներ շարունակ աղոթելու եւ քահանայի հետ զրուցելու համար տեղացիները ստիպված էին անցնել 15 կիլոմետր եւ հասնել հաղարծին վանական համալիր։ Ամեն ինչ փոխվեց, երբ 2 տարի առաջ Վեհապար Հայրապետի տնօրինությամբ քաղաքում հոգևոր հովիվ նշանակվեց Տեր Շավարժ Քահանա Սիմոնյանը։ Վեհապար Հայրապետն ասել է, որ շատ դժվար է լինելու, որտեղ եկեղեցի չկա, բայց ասեց, որ տնակ էլ լինի, պետք է դնես պատարականես։ Երբ որ եկա քաղաք, հարմար տեղ ենք փնտրում, թե որտեղ կարող ենք մեր հոգևոր կյանքը կազմակերպել եւ մեր եկեղեցու իրական ներկայությունը ապահովել այս քաղաքում։ Հանկարծ այս շենքը տեսանք, աչքի անցկացրեցինք եւ տնօրինությունը սիրով տրամադրեց մեզ։ Եվ այսպես գեղեցիկ պատրաստեցինք ամեն հարմարություններով։ Եկեղեցին ժամանակավոր գործում է Թուֆենկյան թանգարանի մասնաշենքերից մեկում։ Բացվել է 2010 թվականի սեպտեմբերի 10-ին։ Առաջին պատարակը Տեր Հայրը բացումից 2 օր անց Խաչվերացի տոնին է մատուցել։ Հիշում է, որ առաջին պատարակներին եկեղեցին դատարկ էր։ Ես եւ երջախումն էինք եւ մի քանի ամիս այդպես, որից հետո կամաց արդեն եւ հիմա տեսակ ականատես եղավ, թե ինչքան երիտասարդություն մարդիկ ներկա են եւ ամեն օր այստեղ գալիս են մարդիկ աղոթելու, զրուցելու, հոգեոր աստվածաշնչի սերտողություն անցկացնելու եւ ընդհանրապես Տերերի հետ հանդիպելու եւ զրուցելու։ Շաբաթվա ընթացքում մի քանի օր, երբ որ ազատ ենք լինում, գալիս ենք այստեղ աղոթում ենք, հանգստանում ենք եւ պատարակներին անընդհատ հաճախում ենք։ Նկարչուհի Ռուզաննա Պետրոսյանը եկեղեցու առաջին այցելուներից է։ Ասում է, որ իրենց քաղաքում հայկական ավանդական ճարտարապետական ոճով կառուցված եկեղեցի ունենալը այժմ շատերի ցանկությունն է։ Ես շատ ուզենայի Դիլիջան եկեղեցի լինի, որովհետև այդ եկեղեցու զանգը դա դարձի կբերի մարդկանց։ Տեր Շավարժը մտերիմ է ոչ միայն երիտասարդների հետ, քաղաքի երեխաներից շատերն են կապված Տեր Հոր հետ։ Նա մշտապես այցելում է քաղաքում գործող արվեստի ու արհեստի դպրոցներ, մանկապարտեզներ, միջոցառումներ կազմակերպում, ուստի դարձել է նաև փոքրիկների սիրելին։ Առավել հաճախ լինում է հույսի կամուրջ հասարակական կազմակերպությունում եւ հաշմանդամ երեխաների համար ընթերցում ու մեկնաբանում մանկական աստվածաշունչը։